Հարգելի ներկայաններ, սիրելի հայրենակիցներ։ Ընթացիկ էսկալացիայի համար Ադրբեջանը որպես պատրվակ օգտագործում է Լաչինի միջանցքի նոր երթուղու հարցը, իբր ինքը ավարտել է Լաչինի միջանցքի նոր երթուղու կառուցման աշխատանքները եւ հետեւաբար գործող միջանցքի մի շարք հատվածներ պետք է հանձնվեն իր հսկողությանը։ Ադրբեջանի նման ձևակերպումը եւ հայտարարությունները նույնպես 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության կոպիտ խախտում են եւ ահա թե ինչու։ Նշված հայտարարության 6-րդ կետում ասվում է. մեջբերում եմ. կողմերի, այսինքն Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի եւ Ադրբեջանի համաձայնեցմամբ առաջիկա 3 տարվա ընթացքում, այսինքն մինչեւ 2023 թվականի նոյեմբերի 9-ը Կորոշվի Հայաստանի հետ Լեռնային Ղարաբաղի կապն ապահովող Լաչինի միջանցքով երթևեկության նոր երթուղու կառուցման պլանը ռուսական խաղապահ կոնտինգենտի հետագա վերատեղաբաշխմամբ այդ երթուղու պահպանության համար մեջբերման ավարտ։ Պիտի արձանագրեմ, որ այս պայի դրությամբ Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից երրակողմ ֆորմատով հաստատված որևէ պլան գոյություն չունի եւ մենք մի քանի անգամ առաջարկել ենք եւ հիմա էլ առաջարկում ենք դա անել, այսինքն հաստատել երրակողմ ֆորմատով պլան։ Ուշադրություն դարձրեք, որ հայտարարության մեջ խոսքը ոչ թե պարզապես նոր ճանապարհի կառուցման մասին է, այլ կառուցման պլանի եւ խաղապահ զորքերի վերատեղաբաշխման մասին, որը շատ բարդ եւ երրակողմ գործընթաց է։ Այս պայդրությամբ մենք ոչ մի պլանի համաձայնություն չենք տվել, որովհետեւ մեզ նման պլանի նախագիծ չէլ առաջարկվել։ Չնայած պիտի ընդգծեմ, որ Հայաստանի Հանրապետությունը սկսել է Կորնիձոր տեղ M12 մայրուղու ավտոճանապարհի վերակառուցումը, որը ենթադրաբար պիտի միանա Լաչինի միջանցքի նոր երթուղում։ Բայց կրկնում եմ, խոսքը այստեղ, այսինքն երրակողմ հայտարարության մեջ, միայն ճանապարհի կառուցման մասին չէ։ Պլանի շրջանակներում պետք է պարզաբանվեն մի շարք կարևորագույն հարցեր, այդ թվում Լեռնային Ղարաբաղին էլեկտրական էներգիայի գազի մատակարարման հարցեր, անվտանգության հետ կապված խնդիրներ։ Պիտի ընդգծեմ, որ Ադրբեջանն այս օրերին շահարկում է, թե Հայաստանի Հանրապետությունը փորձում է խուսափել այս հարցերի քննարկումներից։ Սա աբսուրդ հայտարարություն է այն պայմաններում, երբ ես վերնշված ծրագրի մասին հայտարարել եմ հրապարակային դեռևս սույն թվականի հունիսի 27-ին իմ ունեցած առցանց ասուլիսի ընթացքում։ Եվ ավելին, Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղում իրադրության սրման գնաց այն օրերին, երբ Կորնիձոր տեղ M12 ավտոճանապարհի բուն շինարարությունը մեկնարկեց։ Իսկ դրանից առաջ հրապարակային մրցութային ընթացակարգ էր տեղի ունենում շինարարական կազմակերպության ընտրության նպատակով։ Այս պայմաններում Ադրբեջանի կողմից սրացման գնալը մի նպատակ ունի։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ սահմանված կառուցակարգերի վերացումը։ Ադրբեջանը, որը նոյեմբերի 9-ի հայտարարությունը իր հաղթանակն է համարում, այսօր մի խնդիր ունի՝ վերացնել այդ հայտարարությունը և խուսափել այդ հայտարարությամբ արձանագրված իրողությունների ամրագրումից։ Կրկին ընդգծում եմ, նոյեմբերի 9-ի հայտարարությամբ 3 առանցքային իրողություն է արձանագրվել Լեռնային Ղարաբաղ գոյության, Լեռնային Ղարաբաղ միավորի գոյությունը, Լեռնային Ղարաբաղում շփման գծի առկայությունը եւ Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև կապը երաշխավորող Լաչինի միջանցքի գոյությունը։ Այս ընթացքում մենք այս իրողությունները, որոնք թղթի վրա գրված են, մենք այսպես ասած շատ չենք ընդգծել, շատ չենք ցանկացել ընդգծել, բայց սրանք իրողություններ են և սրանք Ադրբեջանի միջազգային պարտավորությունն են։ Ադրբեջանը այսօր շատ է թմբկահարում, որ Հայաստանը նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ստանձնել է պարտավորություններ։ Այո, մենք ստանձնել ենք պարտավորություններ և մեր ստանձնած բոլոր
partavorutyunere katarel enk. Bolor partavorutyunere. Ադրբեջանը պիտի կատարի իր 3 պարտավորությունները։ Առաջին, ընդունի Ադրբեջանի նախագահի ստորագրությամբ արձանագրված Լեռնային Ղարաբաղ միավորի գոյությունը, պիտի հարգի Լեռնային Ղարաբաղում շփման գծի առկայությունը եւ պիտի հարգի Լաչինի միջանցքի գոյությունը, որը Հայաստանի հետ Լեռնային Ղարաբաղի կապը ապահովող կարևորագույն ինստիտուտն է։ Սրանք Ադրբեջանը ինքը ասում է, որ Եռակոմ հայտարարությամբ Հայաստանը պարտավորություններ է ստանձնել, այո, ստանձնել են եւ կատարել են։ Ադրբեջանը պարտավոր է իր ստորագրությամբ արձանագրված այս ուղղությունները հաղթել։ Եթե ոչ, ուրեմն մենք պետք է մեր օրակարգում ներառենք Սեփական ստորագրությամբ ստանձնած պարտավորությունները հարգելուն ուղված միջազգային մեխանիզմների գործարկումը, որպեսզի միջազգային մեխանիզմների գործարկումով Ադրբեջանը հարգի իր ստորագրությամբ ստանձնած պարտավորությունները։ Կրկնում եմ, 3 առանցքային իրողություն. Լեռնային Ղարաբաղ, շփման գծ, Լաչինի միջանցք։